հակամարտությունը այլևս դուրս է եկել ԵԱԿ Մինսկի համանախագահության տրամաբանությունից։ Ես միշտ ասում եի, որ Լեռնային Ղարաբաղը ԱՊՀ միակ հակամարտությունն է, որտեղ չկա ռուսական զոր։ Համանախագահ երկրները իրար կոկորդ են բռնում, բայց Ղարաբաղի հարցում կա կոնսենսուս։ Հիմա հողերն ուզում ես հանձնես, հողերը տալիս, հողերը տալիս, հողերը տալիս, հա։ Կարծեք ռուսները կամ արևմուտքը կուզեին, որ հայ ժողովրդի եւ Հայաստանի ճակատագիրը հենց այսպես լիներ։ Վստահաբար ոչ։ Իս եթերներ կարեմ ձեզ ցույց տալ, որ ասում են Լավրովի պլանը, Լավրովի նոյեմբերի 9-ը Լավրովի հաջորդ պլանն է։ Հայաստանը, Ադրբեջանը, Ղազախստանը իհայտ են եկել ռուսական կայսրության վարչակարգական եւ մշակութային ռեֆորմների հիմքի վրա։ Ողջանում ենք մեր հետևորդներին, այսօր արդեն պլատֆորմ պոդկասթի 3-րդ թողարկումն է, չենք մոռանում բաժանորդագրվելու եւ զանգակի մասին, դա շատ կարեւոր է մեզ համար, չենք մոռանում նաեւ հավանել եւ տարածել թողարկումները, վստահաբար դրանք հետաքրքիր կլինեն ձեզ համար։ Պարոն Մարոյան, ողջույն, ողջույն։ Այսօր շատ հետաքրքիր ու բավականին նուրբ թեմա ենք ընտրել քննարկելու համար, մասնավորապես հայ-ռուսական հարաբերությունները։ Հայ-ռուսական հարաբերությունները բավականին մեծ պատմական եւ բովանդակային տարածություն են ընդգրկում, ու մենք առանձին դրվագներ ենք փորձել Ղարաբաղի համատեքստում։ Հա, առանձին դրվագներ ենք փորձել առանձնացնել, մասնավորապես մի փոքր խոսենք Լավրովյան պլանի մասին, հետո խոսենք նոյեմբերի 9-ի հայտարարության եւ հարակից, հա, առնչվող թեմաների մասին։ Խնդրեմ։ Ես ինչ եմ առաջարկում, Կարպիս ջան, նայ, Լավրովյան պլանը քանի օր արդեն պատմության գիրկն է անցել։ Ահա։ Իսկ մեր մեջ դու ես պատմաբանը։ Ես առաջարկում եմ դու ներկայացնես Լավրովի պլանը, դա քննարկենք, հետո ես ներկայացնեմ դրանից հետո հաջորդ հայ-ռուսական փաստաթուղթը, որը կարծում եմ դա նոյեմբերի 9-ի 10-ի հայտարարությունը Երակում, եւ համեմատենք, թե Լավրովի պլանից մինչև նոյեմբերի 9-ը, եւ դրան դայից հետո մինչև արևմտյան հարթակներում ինչ են կարել, դա արդեն հաղորդման մեջ ունենք, քանի որ մարդիկ արձագանքում են, ասում են, լավ արևմտյան հարթակները քննարկեցիք, բա ռուսները, բա Լավրովը, բա Պուտինը, բան։ Հիմա եկել ենք այդ հարցին։ Հիմա ես քեզ խնդրում եմ դու Լավրովի պլանի պատմական շերտերը ներկայացնես, ինչպիսին էր այն, ով էր դեմ, ով էր կողմ, այն որ թվականից սկսեց շրջանառվել եւ դրվել Հայաստանի ղեկավարների սեղանին եւ այլն։ Պարոն Մարոյան, գիտեք, մեր քաղաքական ընկալումների ամենամեծ խնդիրը որն է, որ խնդիրները էպիզոդիկ են դիտարկվում։ Օրինակ հիմա եղավ խնդիր հայ-ռուսական, այսինքն դա դիտարկում ենք որպես ինչ-որ մեկ առանձին կետ, առանց հասկանալու, որ իսկապես կա, ի՞նչ նկատի ունեք։ Հա, իսկապես կա պատճառը հետևանքային շղթա։ Այսօրվա ստեղծված իրավիճակը նաև հետևանքն է 2010-ականներին Հայաստանի կողմից իրականացված քաղաքականության 2010-ականների դեռևս 2010-ականների նաև հայ-ռուսական հարաբերությունները, ճգնաժամային հարաբերությունները հետևանք են նաև 2010-ականների հայ-ռուսական հարաբերությունների վերաբերյալ բազմաթիվ միֆեր են հյուսվել, բազմաթիվ, չգիտեմ, պատմական համատեքստ ունեցող բաներ, իբրև թե Հայաստանը, իբրև թե Ռուսաստանը Հայաստանի անկախության թշնամին է, ուզում է խորհրդանացնել բոլոր այս ասքերը, լեգենդները, մի բան դնենք ու ֆիքսենք, որ 2010-ականներին Հայաստանը եւ Ռուսաստանը ունեցել են մեկ մեծ problem։ Եվ դա եղել է Ղարաբաղյան հակամարտությունը եւ դրա վերաբերյալ տարբեր ընկալումները։ Գազային, Գույք պարկի դիմաց, այս բոլորը երկրորդական խնդիրներ են։ Առանցքային խնդիրը Ղարաբաղյան հակամարտությունը եւ դրա վերաբերյալ տարատեսակ ընկալումները։ Դեռևս գիտենք, որ 2008 թվականից ի վեր Պուտինի հայտնի ելույթը հիշենք Մյունխենում, ակնհայտ էր, որ մոլորակին առնվազն լուրջ փոփոխություններ են սպասվում, եւ այդ փոփոխությունների լոկոմոտիվներից մեկը լինել է Ռուսաստանը եւ նրա քաղաքականությունը, նոր արտաքին քաղաքականությունը Ռուսաստան, որը դառնում է ավելի ագրեսիվ, որը դառնում է ավելի նախաձեռնող, որը փորձելու է վերադառնալ բոլոր այն տեղերը, որտեղից որ ինքը արտաքսվել է ժամանակին, հա, եւ կար
Եբ կար խորհրդային միությունը նաև հաշվի չէր առնվում այն առանձնահատկությունը, որ դա ռևանշիստական պետություն է, քանի որ խոշորագույն պարտություն էր կրել խորհրդային, ասում են չունենալով ռևանշիստական հնարավորություն։ Այո, եւ ուներ ֆանտոմ ցավեր, ինքը ուզում էր առաջնորդվել խորհրդային միության դրամաբանությամբ, բայց ինքը խորհրդային միությունը չէր ու չուներ այդ հնարավորությունը, եւ իդեպ այս փոփոխությունների մասին մեր իրականության մեջ առաջին անգամ արձանագրել է առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը 2010 թվականին, եթե ճիշտ եմ հիշում, ինքը հստակ արձանագրեց, որ Ղարաբաղյան հակամարտությունը այլևս դուրս է եկել ԵԱԿ Մինսկի համանախագահության տրամաբանությունից եւ տեղափոխվում է Ռուսաստան, Ադրբեջան, Թուրքիա հարաբերությունների տիրույթ, եւ անում էր մեկ ուրիշ արձանագրում, որ Հայաստանը կորցրել է այլևս Հարավային Կովկասում Ռուսաստանի միակ դաշնակիցը լինելու մենաշնորը, եւ սա լուրջ ահազանգ պետքա դառնան, ու բնականաբար լուրջ զարգացումներ էին տեղ ունենում, սկսվել էր արաբական գարունը, եւ մենք տեսնում ենք, որ արդեն Ռուսաստանը սկսում է կոնկրետ շահագրգռվել ստատուս քվոյի փոփոխությամբ, այսինքն Ղարաբաղյան հակամ, դե հիմա այստեղ շատ է նաեւ մանիպուլյացիան, ես համատեքստը շատ եմ կարևորում, օրինակ հանրապետականները, երբ որ Սերժ Սարգսյանը, նրա կողմնակիցները քննադատում են Նիկոլ Փաշինյանին, անդադ առաջնային լանը նոգում կազանը, ասում են, տեսեք, կազանում մենք պատրաստ ենք ստորագրել, բայց Ադրբեջանը դեմ էր, ստեղ կա մանիպուլյացիա եւ սուտ։ Նախ երկրորդային կողմը մղվում են պարտ ճշմարտությունը, որ ժամանակ դեռևս Մեդվեդևն էր Ռուսաստանի նախագահը, եւ նաեւ իրանք երբեք չեն խոսում նրա մասին, որ կազանից հետո, որ ըստ մեծ հաշվով փաթեթային լուծում էր նախատեսում, Ռուսաստանը սկսում է փուլային լուծումներ առաջարկել, դեպ սրա մասին անուղակիորեն Սերժ Սարգսյանը խոստովանում է իր հարցազրույցներից փուլայինին, մեր քաղաքական վերնախավը դեմ էր։ Հիմա այսինքն տեսնում ենք, որ Ռուսաստանը կոնկրետ շահագրգռված է ստատուս քվոյի փոփոխությամբ եւ Ղարաբաղյան հակամարտության կարգավորմամբ, եւ ուղիղ պարս ազնիվ դրա մասին հայկական կողմին ասում էին, բայց դա ըստ պաշաճի չեր ընկալում։ Հիմա գանք Լավրովյան պլանին, որը արդեն ի հայտ է գալիս ապրիլյան պատերազմից հետո, ապրիլյան պատերազմը, մի օպե, թե Լավրովյան պլանը ապրիլյան պատերազմից առաջ մի մակարդակ վատանում է պատերազմից հետո։ Կարող ենք նաև այդպես ասել, բայց մեր արդեն մեդիա տարածությունում այդ պլանը որպես մեծագույն դավադրություն ի հայտ է գալիս ապրիլյան պատերազմից հետո, ստեղ ուրիշ միֆեր են ի հայտ գալիս, այն դեմոնիզացված է շատ։ Ապրիլյան պատերազմը ներկայացվում է որպես հաղթանակ, հրապարական ետվում են ռոպագանդան, թե մենք առաջ էին գնում, ռուսները չթողեցին եւ այլն, բայց չասենք ապրիլյան պատերազմը պարտություն էր, բայց ապրիլյան պատերազմը վկայություն էր մեծագույն խնդիրների եւ ակնհայտ էր, եթե դա շարունակություն ստանար, ապա Հայաստանը եւ Արցախը լուրջ խնդիրներ են ունենում, եւ այսպես ինչ էր առաջարկում, ինչ էր նախատեսում Լավրովյան պլանը, նշենք, որ դա շատ հավասարակշռված, նորմալ լուծում էր երեք կողմերի համար էլ, եւ նաեւ ընդգծենք, որ մյուս համանախագահ երկրները ողջունում էին այդ պլանը, ասենք Լավրովը լավ բան էր առաջարկում, ողջունում էին, Ֆրանսիան, Ամերիկան ողջունում էին, ու սաղ հայ ժողովուրդը ասում էր դա տականություն է։ Պարոն Մարկյան, այո, ըստ էության Լավրովյան պլանը արտահայտում, որովե նորարարություն չէր Ռուսաստանի կողմից, եւ արտահայտում էր համանախագահ երկրների ընդհանրական դրամաբանությունը, եւ նույնիսկ մենք հաճախ գլուխ ենք գովում, ասում ենք մոլորակի տարբեր հատվածներում համանախագահ երկրները իրար կոկորտ են բերտում, բայց Ղարաբաղի հարցում կա կոնսենսուս, եւ իսկապես այդ կոնսենսուսը դեռևս կար, եւ համանախագահ երկրները ողջունում էին ոչ միայն այդ պլանը դիտարկելով որպես հավասարակշռված լուծում, այլ նաեւ ողջունում էին, մամուլում կա հստակ արձանագրում էր, Ռուսաստանի առաջնորդող դերը Ղարաբաղյան հակամարտությունում, որովհետեւ Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, Եվրամիությունը նույնպես շահագրգռված էին, որ հակամարտությունը կարգավորվի։ Լավրովյան պլանը, եթե շատ մանրամասների մեջ չխորանանք, առանց բարձրացնելու, ընդհանրական ասա, ինչ էին առաջարկում, ինչ պետք է անեին։ Ենթադրում էր տարածքների վերադարձ, առնվազն 5 տարածքների վերադարձ, առանց կարգավիճակի, այսինքն փուլային լուծում էր տարածքները, իսկ կարգավիճակի հարցը մնում էր ապագային, հանրակֆե եւ այլն, այստեղ էլի ուրիշ խնդիրներ կա, բայց ես կուզենամ մի ուրիշ միֆի մասին, հա, խոսալ։ Մեր իրականությունում ոչ բոլորն էին
ոչ մի թիզական, կային մարդիկ, որ ասում էին, հա, համաձայն ենք, թող կարգավորվի, թող, բայց այդ իրացիոնալ պնդումը կար, ասում էր, ցույց տվեք մեզ երաշխիքներ, դե հիմա չես կարում այդ մարդկանց, չէիր կարում այդ մարդկանց, օրինակ ես դա ասել եմ, հա, օրինակ չա, հա, իսկապես չեն կարողանում բացատրել, որ միջազգային հարաբերությունները այդպես չի աշխատում, այդպես չի լինում, նաև մի ուրիշ մոլորություն էլ կա, որ տարածքները, հինգ շրջանները կամ յոթ շրջանները նույնացվում էր կամ նույնականացվում էր Արցախի կարգավիճակի հետ, այսինքն մարդիկ մտածում էին, որ դրանք նույն քաշային ծանրությունը ունեն եւ կարելի է փոխանակել, ասում եմ, դա չկա կարգավիճակ, չենք տալիս օգեր, բայց դա այդպես չի, պարոն Մարուկյան, երբեք միջազգային հարաբերություններում Ղարաբաղյան հարցի դրվագով կոնկրետ դրանք նույնական չեն եղել, ու ես մի բան եմ ասեմ, այդ արձանագրումը կարևոր է անել, Ղարաբաղի կարգավիճակի մասին խոսակցությունները Ղարաբաղին շատ ավելի վնասել են, մեզ ոչ թե փուլում արդեն կարգավիճակի մասին իրացիոնալ դատողություններ անել էր պետք, այլ մտածել այդ ռեգիոնը պահել հայկական եւ ինստիտուցիոնալ առումով հայկական, այլ ոչ թե Շարլ Միշելի նախորդ հաղորդման ժամանակ հնարեցինք Շարլ Միշելի ասած էթնիկ հայերի ինչ որ բնակատեղի, այլ ինստիտուցիոնալ ողի վրա ապրող մարդկանց Լավրովյան պլանը այդ հնարավորությունը տալիս էր, մեկ էլ այդ բանը կա էլի, այդ օրինակ այդ հարցին մենք պետքա պատասխանենք, արդյոք ռուսները կամ արևմտքը կուզեին, որ հայ ժողովրդի եւ Հայաստանի ճակատագիրը հենց այսպես լիներ, վստահաբար ոչ, իրանք մեր դուշմանները չեն, իրանց համար եւ Ռուսաստանի եւ արևմտքի համար միևնույնն էր, թե ինչ լուծում կլիներ, լուծումը մենք պետք է ընտրենք, իրանց համար եւ արևմտքի համար եւ Ռուսաստանի համար անհրաժեշտ էր, որ ուղղակի հարցը լուծվեր, որովհետեւ առաջնա, չէ, բայց այստեղ կարևորա, որ թե ում հովարավոր, ռուսների համար կարևորա, որ իրանք լուծում, իրանք շարունակեն տարածաշրջանում լինել միջև արևմուտք, միջև արևմուտք Ռուսաստան Բախումը, եւ միջև 2010-ականների այդ կես վերջերը իրանք ողջունում են, որ Ռուսաստանը իսկապես տարածաշրջանում ոստիկանի դերակատարություն ստանձնի։ Արի հարց տամ, լավ, ասացիր, հիմա որպեսի արդյունավետ գնանք, ամփոփենք բանը, այսինքն, ուր եթե սխալ ասեմ, դա սխալ ես ասում, եղել է ռուսական պլան, կամ Լավրովի պլանը դրվել Հայաստանում, որով առաջարկվել է Հայաստանին Բելերնային Ղարաբաղին վերադարձնել հինգ շրջանները, պահել Լաչինը եւ Քելբաջարը, հայերն օններով ասենք թե պետք, լավ, Քարվաճարը եւ լավ, եւ դրանով ինչ որ վիճակ ֆիքսել, ժողովուրդը շարունակում են ապրել Լեռնային Ղարաբաղում, շատ կարևոր հանգամանք կա, որ չասեցիք կարպիս, Ռուսաստանի դաշնությունը պետք է խաղապահ զորք մտցներ ըստ այդ պլանի, իհարկե, որին բոլորս դեմ էինք Հայաստանում, ես հիշում եմ, որ բոլորս դեմ էինք, դա մեծագույն դավադրություն էր, դա մեծագույն դավադրություն էր, ես միշտ ասում էի, որ Լեռնային Ղարաբաղը ԱՊՀ միակ հակամարտությունն է, որտեղ չկա ռուսական զորք, եւ մի նույնացրեք այն Աբխազիայի, Օսեցիայի, Մերձդնեստրի հետ, եւ արևմուտքում այդպես էին ներկայացնում, որ ասում էին, նույն բանն ասաղ ռուսները, ասում էին, հոփ, մի ոպե, դա միակ հակամարտությունն է, որ կան տեղական ուժերով այդ արվել եւ չկա ռուսական միջամտություն, մի բան արեք, բան, բայց այստեղ կարող ենք ինքներս մեզ խափում ենք, որտեղ արևմուտքում լավ հասկանում էին, որ վերջին հաշվով առաջին պատերազմը Ղարաբաղյան ըստ Ադրբեջանի քարոշության նաեւ մենք հաղթել ենք ռուսների աջակցությամբ, իհարկե, ի՞նչ են ասում ադրբեջանցիներն, ասում են սովետականությունը փլուզվել էր, մենք ունեինք մի ղեկավարություն, որ ինչ որ պահի պատերազմի ընթացքում այդ տարիներին շրջվում է դեպի մեծ բրիտանական British Petroleum-ներ եւ այլն եւ այլն, եւ ռուսները սկսում են աջակցել Հայաստանին, հայկական կողմին, եւ ներգրավում են պատերազմի մեջ հայկական ազգանուններով սովետական միության գեներալներ, զինվորականներ, հզորագույն դեմքեր, Իվանյանը, Դալիբալթայանը, Խաչատուրովը եւ այլն, թվարկենք շատ, եւ նաեւ զենք է գալիս Հայաստան, այսինքն ռուսական սովետական միտք, սովետական զենք, ռազմական միտք, եւ ասում եմ, դուք մեզ հաղթեցիք, ադրբեջանցիներն են ասում, թե չո դուք մեզ չէիք կարող հաղթել, այ Հայաստան, եւ այդտեղ, այսինքն դուրս է գալիս, ոնց որ ես քեզ օգնեմ, դու $1,000,000 աշխատես եկուց, ոչ որ ժամանակ հետո ասեմ, կարպիս կարաս $600,000 հետ տաս, դու ասես, չէ, դա մեծագույն դավադրություն է իմ նկատմամբ, կամ չեմ կարող, հատ օրինակ եմ վերում, այսինքն ռուսների տրամաբանության մեջ նաև է նա, որ դե մենք ենք օգնել, որ գնացել
ազատագրել եք կամ գravel եք, ոնց ուզում եք անունը դրեք։ Եվ մենք հիմա էլ որոշել ենք որպես այս ռեգիոնի, ինչպես ասացիք, ոստիկան ու ամերիկան ու ֆրանսիան օքեյ են, որ հիմա պետք է այդ 5 շրջանը հետ տակ։ Ու հայ ժողովուրդը ասում է, ես ինչ եք խոսում։ Իմիջառած ասեմ, որ առաջին պատերազմի հաղթանակի արդյունքում ռուսատարածությունը շատ բարձր է Ադրբեջանում։ Նրանք կարող ռուսերեն շատ խոսան մեզանից բան, բայց խորը ատելություն կա, որ իրենց պարտության մեջ մեղադրում են Ռուսաստանի Դաշնությանը։ Եվտեղ ճշմարտության։ Հիմա էլ Հայաստանում կա այդ ատելությունը Ռուսաստանին կատարում, որ այ մենք որ պարտինգ իրանք են սարքե։ Այդ առանձին երիտ քննարկենք։ Բայց լավ ամփոփելով, այսինքն եղել է լավ պլան։ Սերսաքսյանը չի համաձայնվել։ Մի բան էլի ավելացնեմ։ Ասա։ Լավ պլան չէ։ Չէ, միոպե։ Լավ պլան։ Այսօր վիճակի համեմատ։ Դա դրա։ Այսինքն լացելու բան, հա։ Լավ պլան։ Որ հետ ենք նայում։ Ահա։ Որ հետ ենք նայում։ Վերջին աշխարհի դուրս մեն 7 շրջանները 5-ը տալ, 2-ը պահել, բան մի հատ բան ասեմ, աշխարհագրորեն Քարվաճարը եւ Լաչինի շրջանը իրար հետ, որքանով որ իմ աշխարհագրական գիտելիքներ ինձ թույլ են տալի, ավելի մեծ են, քան ընդացած 5 շրջան։ Եվ ավելի կարևոր են քաղաքական առումով։ Այսինքն նայ մենք ինչ կինո ենք սարքել, էլի որ Պարոն Մարկան, ես մեզ եմ մեղադրում։ Այստեղ ոչ թե պետք է նայել։ Դու կողմ ես եղել, ես էլ եմ դեմ եղել։ Պարոն Մարկան, դες ավանդական կլասիկ ուղադավան լևոնական եմ, ես կողմ եմ եղել լավրեյան պլանին։ Օկեյ, հիմա կարպիզ, որ ասեմ լավ պլան։ Կողմ ես եղել, թե մտածես որ լավ պլանա, չէ՞, որովհետև դու մտածել ես, որ սենց է լինելու, երևի տենց ես մտածել։ Կամ կարող եմ իտենց ասես, բայց տենց է չլինի, բայց ամեն դեպքում կարաս։ Չէ, դա ես ընտրությունին պաշտպանել եմ Հայազգային կոնգրեսին 2010-ին։ Եվ նաև ես հիշում եմ, որ Լևոն Տեր-Ուրդյանն ասում էր, որ ինքը պատրաստա Սերսաքսյանին աջակցի, տենց բան եմ հիշում։ Եվ աջակցեց։ Եվ եթե նա դա անի։ Հիմա Սերսաքսյանը չի արել, ինչ որ պահ իրանք ասում են, դե մենք վսյոթիկի ինչ որ արել։ Հեղափոխությունից հետո այս առաջարկը նորից եղել է։ Որքանով որ հասկանում ենք Սերսաքսյանը եւ նրա թիմը գիտեին, որ այդ թուղթը սեղանին դրած է, ես այ քեզ հարցազրույց տալուց 24-ին ուզում ասել եմ, որ նրանց ված ծառայությունն այն էր, որ ոչ թե Փաշինյանին ասում էին, արի քեզ օգնենք, աջակցենք այս հարցը լուծենք, որովհետեւ այս խնդիրը կանգնած է, մենք այդպես ենք թողել իշխանությունը քեզ։ Իրանք ասում էին, ընտիր բանակցային ժառանգություն ենք թողել եւ դու հիմա հողերն ուզում ես հանձնես, հողերը տալիս, հողերը տալիս, հողերը տալիս, եւ այն որի հայտնի բանկը որ ես սուրճ եմ խմում։ Այդ է որ ես հրավիրում եմ վարչապետին, արտգործնախարարին եւ հարցնում եմ, իրենք ասում են ոչ որևէ նման բան չկա։ Բայց նրանք քարոզում են, այսինքն նրանք մղում են իշխանությանը նաեւ անզիջում մի դաշտ, որի արդյունքում ծնվում է Տոնոյանի հայտարարությունը Նյու Յորքի Սուրբ Վարդան եկեղեցու։ Եմի բան ավելացնենք։ Նոր իշխանությունը մոտ մի տարի ժողովրդին խափում էր եւ ասում էր բանակցային թուղթ չկա եւ այդ ցուտը գաղտնազարդում է Սերգեյ Լավրովը։ Okay. Որ ասում է կա փուլային տարբերակ Լավրովյան պլան չի ասել։ Ժամանակ եմ ես parlamentum հրավիրել։ Այդ ժամանակ եմ ես parlamentum հրավիրել, ասում ի՞նչ կա, ի՞նչ են անում, ասում է մենք վերաֆորմատավորում ենք բանակցությունը, հարցազրույցը մարամասը ասել եմ, հիմա չեմ ուզում ես դանդաղանալ, բայց այսինքն հաշվում ենք այսպես, որ վերջին 16 տարվա իշխանությունները չեն ընդունել 10 տարի Սերսաքսյան, 6 տարի Նիկոլ Փաշինյանը։ Դե պատերազմը հանում, ինչև 20 թվական հլա։ Չեն ընդունում այս պլանը ու տեղի ունենում պատերազմը։ Այսինքն մենք չենք լսում տարածաշրջանի մոդերատորներին, ասիշներին, չեմ ինչ բառով ուզում եք դրեք, որ ասում է, բա լավ, ո՞նց եք տեսնում խնդիրությունը, ասում ենք մենք գնում ենք, ձգտում ենք։ Բավական մի բան ասեմ, եւ վերջին տարիների կամ տասնամյակների Հայաստանի միակ ռեալ ինքնիշխան քայլը այն կլիներ, եթե Հայաստանը ամեն ինչ աներ, որ լուծում լիներ եւ պատրաստ չլիներ, բայց փաստացի մենք ինչ ենք արել, պարոն Մարոյան, մեր ամ Ուրեմն ինքնիշխան ենք, ով ամես բզե, որ այդ լուծման չգնանք, որ ինքնիշխան չենք եղել, հենց այդ ինքնիշխան ենք եղել ու տենց ենք արել։ Մենք ինքնիշխան լինելով ենք դա արել։ Կեղծ ինքնիշխան։ Եթե իսկապես մտածենք, Հայաստանի ինքնիշխանության մասին, ապա Հայաստանը Հայաստանին կփրկենք այն կատաստրոֆայից, որը գալիս է, որովհետև ես մի բան էլի ասեմ, մենք մեր անկախությունը եւ ինքնիշխանությունը պատանդ ենք պահել 5 շրջաններով, 5 շրջաններ։ Կարկախել ենք 5 շրջաններից, ինչը հիմա դու ասացիր 5 շրջան, չէ՞։ Հիմա մարդիկ կան, ովքեր ասում են անկախություն, ինքնիշխանություն, մենք կապել ենք Ղարաբաղի հետ, մեր ոտից կապած ծանրոց էր եւ հիմա ազատվել ենք եւ անկախ ենք։ Ես Ղարաբաղն եմ, 5 շրջան։ Ես Ղարաբաղը նկատի չունեմ։ Օկեյ։ Հիմա ուրիշ բան եմ ուզում հարցնեմ։ Ես ինչը չեմ հասկանում այս սահմանության մեջ։ Ռետրոսպեկտիվ, post factum հիմա քննարկում ենք, նայում ենք, որ Լավրովի պլանը լավ բան էր։
Ունեն մենք երկու շրջանը, Հայաստան երկու կողմից կապվում է Ղարաբաղին ու Ղարաբաղ։ 150,000 մարդ ապրում է, բան։ Բայց ռուսական զորքա մտտեղ, եթե դա համարով Ադրբեջանի տարածքն չէինք մենք դա անդեմ, եթե չեմ հասկանում, թե մետ ռետրոսպեկտիվ եմ հարցին նայում, այսինքն մեզ ինչ, ասենք, եթե այդպես է։ Եվ հաջորդ հանգամանքը, չեմ հասկանում այս պլանի դեմոնիզացիայի շարունակությունը պոստպատերազմական ժամանակաշրջանում։ Այնտեղ ես եթերներ կարող եմ ձեզ ցույց տալ, որ ասում են Լավրովի պլանը, Լավրովի նոյեմբերի 9-ը Լավրովի հաջորդ պլանն է, նրանք միջանցքեն ուզում դա Լավրովի այն մյուս պլանն է, բան, այսինքն, բայց մի հատ, որ եթե քանդելով գնում ենք էլի, հիմա այս նոյեմբերի 9-ը կսկսենք քննարկել, այսինքն, եթե մենք Լավրովի պլանը գնում ենք, իրականացնում ենք, Ամերիկան, Ֆրանսիան հաստատում, ինդորս էին արում, լավ, հաստատում էին դա, եւ կոնսենսուսով տարածա շրջանի, պատերազմ չէր լինում, ոնց որ 4000 տարի հայերը ապրել Լեռնային Ղարաբաղում, շարունակում էին ապրել մինչև խնդրի լուծումը, բայց նայ, ինչ ասում վարչապետ Դնաև, շատ ինտերվյուներ, ասում է խնդրի լուծումը ոչ մեկ չէր առաջարկում։ Այսինքն կարող ենք արձանագրել, որ խնդրի լուծումը այնպեսին, ոնց որ մենք ենք պատկերացնում, որ անկախ անար կամ մեզ միանար, դեռ չկար եւ չէր լինելու մոտապակայում, բայց այդպես ապրեին մարդիկ։ Ոչ էլ պետքա լիներ, պարոնական, նորից չպետքա էլ լիներ։ Նորից եմ ասում, կարգավիճակի հարցի բարձրացումը միայն վնասում էր Արցախին եւ Արցախի հայերին։ Դա շատ լավ էր հնչում, հրաշալի էր հնչում, որ հա պետքա։ Ո՞վ է մեզ բզեվում։ Դա մեր, չգիտեմ, մեր իշխան ձևով ենք։ Դա մեր միֆներ, որը արմատավորվել էր պետական քարոշության միջոցով, պետությունը իրականացրել է տասնամյակներ շարունակ ուղեղի լվացում, հաղթանակի կույր պաշտամունք և մարդկան, և այդ էվոլյուցիան նայենք էլի։ Դա էլի հաղթանակի կույր պաշտամունքը, որ քարոզվում էր։ Այդ ժամանակ ասվում էր, որ մենք հաղթել ենք, որովհետև սովետական միության փլուզման արդյունքում ռուսական աջակցությունը եղել, թե դա այդ կրեդիտը չենք ուզեցել շեշտել։ Պարոնական, ոչ մեն դա էր ասվում, այլ հաղթանակի առաջնորդներն են մոռացության մատնվել։ Այսինքն հաղթանակի առաջնորդները ներկայացվել են, որ տեղակ չեն եղել Շուշիի գրավումից։ Ինչո՞, գեներալներ, ասել են, սա մենք ենք արել։ Գեներալներ չէ, ինչ որ մորոքո մարդիկ։ Այսինքն հա իրանք են, Քրիստոֆոր Իվանյանի պես մարդը մոռացվել է, բայց ինքն է, չէ՞, հրետանի ստեղծել։ Քրիստոֆոր Իվանյանը ընդհանրապես պաշտպանության բանակի հիմնադիրներից համարվում է։ Հիմա պատերազմի ես ամենայն հարգանքով բոլոր ֆիդայիների նկատմամբ, բայց ամեն երրորդական, չորրորդական նշանակություն ունեցող բան ֆիդայի հիմա կարող է հիշեն, պաշտեն ու լավ կանեն, բայց նաև գեներալ գնդապետ Դարեբալցյանին ով է հիշում։ Լավ, ուրիշ բարձտամ քեզ այս համատեքստում։ Բայց ես մատ ուրիշ բան է ուզում ասել, ես պատական խոսքի սկզբում չնշեցի Ռուսաստանի ագրեսիվ եւ ռևանշիստ պետություն լինելու հանգամանքը։ Եթե դու տեսնում ես, որ Ռուսաստանը խնդիր է դրել իրականացնել քաղաքականություն ու դու ռեսուրս չունես այդ քաղաքականությանը դիմադրելու, դու պետք է առնվազն քո շահերը այդ Ռուսաստանի շահերը հակադրության մեջ չմտցնես, եթե դու հիմար չես, դու պետք է փորձես քո շահը համապատասխանեցնել Ռուսաստանի շահերին, Ռուսաստանը հստակ խնդիր է դրել, որ պետք է ստատուս քվոն փոխվի, խնդիր է դրել զորք մտցնել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, դու փաստացի որոշել էր, որ դու այնքան կաս, որ կարող ես խոչընդոտել Ռուսաստանի Հարավկովկասյան և ինչու՞ չէ նաև մերձավոր արևելյան քաղաքականությանը, այդպես չի լինում, այսինքն պրոպագանդա… Ես ասես, որ հիմա էլ պետք է Ռուսաստանի շահերի հետ մենք հաշվի նստենք… Բար Մարոկյան, ես Ֆրանսիայի եւ Միացյալ Նահանգների Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի աջակցությունը թողած հաշվի նստենք։ Պետքա հավասարակ շրես։ Մեզ պետք չի ժողովրդավարություն եւ սոցիալական արդարություն 12000 քառակուսի կիլոմետր տարածքի վրա։ Այդ ի՞նչ քառակուսի կիլոմետր է կարպիս։ Ես ցից։ Մենք 20000 ենք։ Բար Մարոկյան, ես վերջերս Պուտինը հարցազրույց տվեց, չէ՞, Թաքեր Կարսոնին։ Եվ այն ինչ որ ասում էր Ուկրաինայի մասին, պատմական վերլուծությունը։ Այն պապկեն, որ տվեց ասարանես կտանես ճանաչում ալոտում կարծես։ Այո, Բոգդան Խմելինսկու, Խմելինսկու սկսած։ Ինքա sense կարող ենք հասկանալ։ Ուկրաինա ասում եմ, քես հասկացի Հայաստան։ Ուկրաինա նոր էլ մեզ ասի Իսրայել օրին նամակ է գրել ցարին, դրա համար մենք եկել ենք, ի՞նչ ենք ազատագրել։ Ուկրաինա ասում եմ, քես հասկացի եւ մյուս երկրներ, միայն Հայաստանը չէ։ Պարոն Մարոկյան, դա Ղազախստանին ա վերաբերվում, Վրաստանին ա վերաբերվում, Ադրբեջանին ա վերաբերվում։ Այստեղ ճիշտ է, շատ բնական ճանապարհով ստեղծված երկիր է, այնպես գզելու են Վրաստանն ա։
Այսինքն որ մինչև 1801 թվականը եղել է վրացական թագավորությունը, որը կսվել է ռուսական կայսրությանը, եւ ռուսական կայսրը միաժամանակ դարձել է նաեւ Հայաստանի թագավոր։ Մնացած Կարպիս, սա շատ լավ թեմա է, առաջարկ պենք մաչ շեղենք մեր։ Բայց մի բան ասեմ, թե ինչի կարա տարածքը։ Ես առանձին քննարկենք, այո, սա շատ լավ։ Մնացած գրեթե բոլոր երկրները, Հայաստանը, Ադրբեջանը, Ղազախստանը ի հայտ են եկել ռուսական կայսրության վարչակարգական եւ մշակութային ռեֆորմների հիմքի վրա, այդ թվում նաեւ Ուկրաինան եւ Ռուսաստանը կարող է, ոչ չեմ ասում գրավի, այլ այնպիսի իրավիճակ ստեղծվի, որ երկիրը ապամոնտաժվի։ Լավ, այստեղ կանգնի, այստեղ կանգնի, ես որոշ անհամաձայնություն ունեմ, բայց առանձին քննարկենք։ Պուտինը ասում է, չէ, գնում է գնացեք, բայց վերադարձրեք, ինչ որ վերցրել եք։ Հայաստանի ինչև ինձ գալը եղել է Ալեքսանդրապոլի պայմանագրով ֆիքսված Հայաստան։ Եթե Ալեքսանդրապոլի պայմանագրով Հայաստան ենք ուզում, հարց չկա։ Լավ, ես արի առանձին ցախոսանք։ Հիմա վերադառնանք։ Կար Լավրովի պլան, որը որ չեն կարել։ Եվ որի արդյունքում ստացել ենք այն ինչ որ ստացել ենք։ Հիմա ես ի՞նչն էի հարցում, որ բալավ պատերազմից հետո ի՞նչ են գազում։ Որը մեկը չի ասում, ախր հա դա լավ պլան է, չեն կարա, մենք ենք մեղավոր։ Բոլորն ասում են, որ այ այդտակ կանք պլանը եկավ ու հետո այդ պլանը զենքով իրագործեցին իրանք, բայց ոչ մեկ չի ասում, որ բայց եթե դուք կարեք խաղ իրագործեք, ինչի՞ ասիք զենքով իրագործել։ Հասկանալ եք, այստեղ Նիկոլ Փաշինյանը շատ շատերը ասում են, եթե համաձայնենք այդ պլանին, նույնն է լինելու, բայց առանց զոհերի, մենակ զոհներ։ Ես հանական մեր դեպատներում իար ինչ ասես ասել եք այդ։ Շատ կարճ արձանագրեմ, որ նույնը չի լինելու։ Ինչ չի լինելու նույնը։ Ես թվարկեմ, Հայաստանը ջախջախված չի լինելու, Հայաստանի բանակը լինելու տեղում, Հայաստանի միջազգային հեղինակությունը սասանված չի լինելու, միջնորդները գնահատելու են Հայաստանի եւ Հայաստանի առաջնորդի բարի կամքը, արխաղություն, միջազգային հանրությունը։ Այո, դա նույնը չի լինելու, մեր ժողովուրդը կոտրված չի լինելու, ախր այս ամենակարևոր 4000 ամենակարևորը 4000 ամեն գյուղերով մենք շրջել ենք իր այդ բազմիցս, ամեն գյուղում այդ փոքրիկ երաբլուր կա։ Եվ այս վերջերս գնացել ենք հյուսիս արևմտյան այդ գյուղերը, եւ մտա մարդիկ երբեմն չեն հասկանում, թե ինչա իրենց երեխան հերրավոր Ջաբրայելյան տափաստաններում զոհվել։ Այս հարցերը կան, օմենակ ասում եմ, եթե դա Ադրբեջանն է, ինչի՞ ասեք։ Հա, պատասխան։ Այսինքն այդ յարլիկներով չի էլի մենակ, որ ընդդիմությունը իշխանությունը բրթում են առաջ։ Լավ, այստեղ արի կանգ առնենք, այսինքն ամփոփեմ ես կտորը, էլի արձանագրում ենք մենք, որ ժուսն բարեր ընտրեմ էլի մեր քաղաքական մտքի սնանկության։ Ահա։ Դայ Փաշինյան ինչ ասում, ինքն ասում է, ես որտեից եմ եկել, հողոթիս չեմ հայտնվել։ Այսինքն ասում է, որ Փաշինյանն ասում է, ես որտեից եմ եկել, հողոթիս չեմ հայտնվել։ Ինչ նկատի ունի, որ մեր սերունդը կարպիս, այդ ռոպագանդայի տակ ա եղել։ Երբ որ մենք եկել ենք, մենք այդ ռոպագանդան ի՞նչ է, որ մենք ունենք ամենահզոր բանակը։ Առաջ պատերազմում մենք ենք հաղթել միայնակ, ոչ մեկ մեզ չի օգնել։ Ես ինչի՞ ասեմ, որ եթե դու կրեդիտ տայիր նրանց, ովքեր օգնել էին, դու չէիր քեզ ռուսերեն ասած վնուշատանի, որ դու միաթ հաղթելես, միաթ եք հաղթես։ Պատմությունը, որ ճիշտ իմանայիր ոնց ա եղել։ Եվ այս իմաստով մենք ինքնախապեությամբ դաստիարակվել ենք, ու հետո էլ եկել ենք, ասում ենք ոնց։ Ոնց։ Բայց այսին, որնա Ջաբրայելի սահմաններին կանգնած, եւ Լաչինի միջանցքն է պահում, եւ Քելբաջարը, եւ բոլորը ամեն ինչ է։ Ինչ ռուս։ Եվ այդտեղ այդ ռոպագանդան, այդ ասած յարլիկները, բաները քանդարար նշանակություն են ունեցել։ Եվ արձանագրում ենք հիմա իրար, հե, որ ստախոսություն եւ խափեությունն է, ինչ որ ռոպագանդայի արդյունքա, որ եթե մենք այսօր պատմական գնահատականը չտանք, որ մենք որևէտեղ սխալվել ենք, մենք չենք կարող ապագա որևէ պլաններ ճիշտ գնահատել եւ նոր արհավիքներ չունենալ։ Եթե մտ օրինակ վերեմ, համաձայն եմ ապոպման եմ։ Իհարկե համաձայն եմ։ Հենց այդ ձեր ասած համատեքստում է որոշվում, թե առաջնորդը որքանով է կենսունակ, որքանով է օգտակար իր ազգի համար, թե օգտակար չի։ Օրինակ վերցնենք Շարլ դե Գոլ, Աթաթուրք, Քեմալ Մուստաֆա Քեմալ, այսինքն Շարլ դե Գոլը կարողացավ իր քանի տասնյակ մահափորձեն իր դեմ եղել։ Մամուլյան ուտում էր, բայց ինքը կարողացավ ուժ գտնել իր մեջ, որ Ալժիրի հարցը լուծի, դա ցավոտ հարց էր, բանական ուզում էր ֆրանսական։ Աթաթուրքը կարողացավ իր մեջ ուժ գտնի եւ ստեղծի նոր Թուրքիա, բայց այդ նոր Թուրքիան ի՞նչ Թուրքիա էր, նշանակում էր հրաժարվել 100 ամյակներ հարամակների կյանք ունեցած երեք աշխարհամասեր ընդգրկած Օսմանյան կայսրությունից եւ նրա ամբողջ տարածքներից հրաժարվել խալիֆայությունից իսլամական նոր Թուրքիային։ Հա, այսինքն բայց հեշտ էր իրենց համար, դժվար էր,
դժվար էր, բայց մեր գիրք եմ կարդացել, Հենրի Քիսինջերն է գրել, քեյս էր քննարկում, leadership հանվանումը, առաջնորդություն, և Սադաթի օրինակն է քննարկում, իսրայելական կոնֆլիկտ, շատ ուժեղ գիրք է, այդտեղ առաջնորդի այդ կարևոր բանն է քննարկում, շատ ուսուցանելի է, կարող է մինչև շուտ կարդացած լինեի, ես էլ հոպես ասեի, արեք այդ Լավրովի պլանը արեք, բայց չեմ ասա եւ ընդունում եմ։ Հիմա ինչ եմ ուզում անենք, Լավրովի պլանը քննարկեցինք, դա ինձ հետո դինում է 44 օրյա պատերազմը, Լեռնային Ղարաբաղի այն հարակից շրջանները ամբողջությամբ Ադրբեջանը գրավում է, մի մասն էլ մենք նոյեմբերի 9-ով դուրս ենք գալիս։ Հիմա ուզում եմ կարդամ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, քանի որ շատ ենք խոսել ոնց կռիվը կանգնի, չկանգնի, բան, եսի միջ, բան, հիմա էլի կխոսենք, բայց կոնկրետ հիմա թղթեր ենք էլի քննարկում, այդ շատ կարևոր է։ Մենք Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևը, Ռուսաստանի Դաշնային նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարեցին հետևյալը։ Եթե ինչ-որ բան ես որպես մեկնաբանություն եմ ասել, սխալ լինի, դու ընդհատի։ 20 թվականի նոյեմբերի 10-ի մոսկվայան ժամանակով 00:00-ից Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում հայտարարվում է ամբողջական հրադադարի եւ բոլոր ռազմական գործողությունների ավարտի մասին։ Ադրբեջանի Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետությունը այսուհետ կողմեր կանգ են առնում իրենց զբաղեցրած դիրքերում։ Առաջին կետ։ Երկրորդ կետ։ Ադամի շրջանը վերադարձվում է Ադրբեջանի Հանրապետությանը մինչև 20 թվականի նոյեմբերի 20-ը։ Ստեղ ֆունդամենտալ բանկային շատերն են ասել, մասնագետներ, որ գրվածի ով է Ադամի շրջանը վերադարձնում։ Սա շատ մտածված թուղթ է։ Այսինքն այն իմաստով, որ ասում են Հայաստանը օկուպանտ է մտել, բան դերով օկուպացիա դուք զորքերը հանեք, չէ՞։ Ադամի շրջանը վերադարձվում է։ Ով է վերադարձնում։ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակը զորքերը հանում է։ Ասած նյուանսներ կան։ Երրորդ կետը, Լեռնային Ղարաբաղում շփման գծի երկայնքով եւ Լաչինի միջանցքի երկայնքով տեղակայվում է Ռուսաստանի դաշնային խաղապահ զորախումբ, այդ թվում հրաձգային զենքով զինված 1960 զինծառայող, 90 զրահամեքենա, 380 միավոր ավտոմոբիլային եւ հատուկ տեխնիկա։ Չորրորդ կետը, Ռուսաստանի դաշնության խաղապահ զորակազմը տեղակայվում է հայկական զինված ուժերի դուրսբերմանը զուգահեռ, գրված չի Հայաստանի Հանրապետության զինված ուժերի, ֆիքսում ենք։ Հայկական զինված ուժերի, ֆիքսում ենք։ Հղումա Մակի բանաձևերի։ Մակի բանաձևերին, այո։ Որ այն ժամանակ մերոնք են պայքարել, որ չգրվի Հայաստան։ Որ Հայաստան անկարծ չգրվի, որ օկուպանտ չդառնանք։ Այո, այո։ Այդ սկզբունքը հլևոր պահվում է, որը հետո ոչնչացվում է։ Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորակազմը տեղակայվելու է ժամկետ 5 տարի ժամկետով, որ ինքնաբերաբար երկարաձգվելու է հերթական 5-ամյա ժամկետով։ Եթե միայն կողմերից որևէ մեկը տվյալ ժամկետի ավարտից 6 ամիս առաջ չհայտարարի Սույն դրույթի կիրառումը դադարեցնելու դանդության մասին։ 5-րդ կետը, հակամարտության կողմերի կողմից համաձայնությունների կատարման վերահսկողության արդյունավետության բարձրացնելու նպատակով հրադադարի ռեժիմը վերահսկելու համար ստեղծվում է խաղաղապահ կենտրոն։ 6-րդ, Հայաստանի Հանրապետությունն Ադրբեջանի Հանրապետությանը վերադարձնում է Քելբաջարի շրջանը, ես Հայաստանի Հանրապետությունն է վերադարձնում, ֆիքսում ենք։ Մինչև 2020 թվականի նոյեմբերի 15-ը, Իզլաչինի շրջանը մինչև 20 թվականի նոյեմբերի 1-ը։ Այսինքն արձանագրում որ մենք գրավել ենք Լաչինի ու Քելբաջարի շրջանները, ֆիքսում ենք։ Ինչի՞ ասենց, ասում որովհետև Լավրովի պլանի տրամաբանության մեջ է։ Այսինքն այդ երկուսը դի ձեզ մնար, դուք հսկեիք, երի չի մնում ձեզ։ Լաչինի միջանցքը 5 կիլոմետր լայնությամբ որը ապահովելու է Լեռնային Ղարաբաղի կապը Հայաստանի հետ, ընդ որում շրջանցելով Շուշի քաղաքը, մնում է Ռուսաստանի դաշնային խաղապահ զորակազմի վերահսկողության ներքո։ 6-րդ կետն է։ Կոմին համաձայնությամբ Լեռնային Ղարաբաղի Հայաստանի միջև կապն ապավելու համար առաջիկա 3 տարիների ընթացքում պիտի հաստատվի Լաչինի միջանցքի երկայնքով նոր երթուղու կառուցման նախագիծ, որից հետո ռուսական խաղապահ զորակազմը կվերատեղակայվի այդ երթուղին պաշտպանելու համար։ Ահա։ Եվ Ադրբեջանի Հանրապետությունը երաշխավորում է Լաչինի միջանցքով քաղաքացիների տրանսպորտային եւ բեռնատար միջոցների երթևեկության անվտանգությունը երկու ուղություններով, այսինքն ռուսներին չի խանգարում, ֆիքսում ենք։ 7 Ներքին տեղահանված անձինք եւ փախստականները, ՄԱԿ-ի փախստականները, ասելով Գերագույն հանձնակատարի գրասենյակի վերահսկողության ներքո վերադառնում են Լեռնային Ղարաբաղի տարածք եւ հարակից շրջաններ, խոսքը գնում է Հադրութի եւ մյուս շրջանների մասին, հայաբնակ Շուշին։ 8 տեղի ունենում ռազմագերիների պատանների պահող այլ անձանց մահացածների մարմինների փոխանակում եւ այստեղ ռազմագերի են նշվում, չի գրվում բռնված անձինք, բռնվել են, չի գիտեմ որտեղ են բռնվել, քե են բռնել։ 9-րդ կետը, տարածաշրջանում բոլոր տնտեսական եւ տրանսպորտային կապերն ապաշրջափակվում են։ Հայաստանի Հանրապետությունը երաշխավորում է տրանսպորտային կապերի անվտանգությունը Ադրբեջանի Հանրապետության արևմտյան շրջանների եւ Նախիջևանի ինքնավար հանրապետության միջև երկու ուղություններով՝ քաղաքացիների տրանսպորտային միջոցների եւ ապրանքների տեղ անխոչնդոտ տեղաշարժը կազմակերպելու համար։
Տրանսպորտային հաղորդակցության հսկողությունը իրականացնում են ՌԴ ԱԴՑ սահմանապահ ծառայությունները։ Կոմերի համաձայնությամբ Կապաղովի Նախիջևանի ինքնավար հանրապետությունը եւ Ադրբեջանի հարավության շրջանները կապող տրանսպորտային նոր ուղիների շինարարություն։ Կոմերի համաձայնությամբ։ Հիմա ես ուզում եմ մի քանի արձանագրում անենք։ Հիմա ես էլ ուզում եմ ասեմ, որ նոյեմբերին իփաստաթուղթը բոլորս ինչ ասես ասել ենք նոյեմբերի 10-ին, 11-ին, մի քանի օր։ Մարտի կան մինչև հիմա։ Բայց ես ինչ որ պայծ արձանագրել եմ ու սկսել եմ ասել, որ սա լավագույն փաստաթուղթն է, որը մենք կարող ենք ստանալ։ Ես սկսել եմ լոբինգ անել, որ այս փաստաթուղթը նաև կիրարկելու պարագայում մեզ օգուտ է, եւ նաև երբ որ արդարադատության միջազգային դատարանը Լաչինի Միչանսկի հետ կապված իր միջանկյալ միջոցում հղում է կատարում, լեգիտիմացնում եւ լեգիտիմությունը բարձրացնում այս փաստաթղթի նաեւ միջազգային հանրության աչքին, ինչի՞, որովհետեւ ինչ էր ասում, որ սա ռուսների գրաստնադեմ ենք իշխապ ունենք ուկրաինական պատերազմից հետո, բայց ուկրաինական պատերազմից հետո դատարանը, ՄԱԿ-ի դատարան, ասում որ այս թուղթը պետք է գործի եւ սա լավ թուղթ է։ Իհարկե սա հաճելի թուղթ չի, բայց եղած հնարավորի սա լավն է։ Ինչ ասես, ասենք կապիտուլացիա, ինչ ասես ասել ենք, բայց հիմա որտեղ ապաշնորենք։ Ապաշնորենք էմոցիաների տակ ենք եղել, բան հիմա հետո սարը գլխով դատելով։ Հիմա ուր է Երանի չէր լներ։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, արձանագրումներ։ Կա Լեռնային Ղարաբաղի շփման գից։ Սկսում ենք, կա Լեռնային Ղարաբաղ վարչատարածքային միավոր, որը Ալիևը բոլորին բարտադրում է, որ չասել Լեռնային Ղարաբաղ կա։ Ամենակարևորը այս թվով կա Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը, որը որ ապահովում է population չկա, հա, միջանցքով, միջանցքի մասով եւ իշխումը ունենում է Հայաստանի Հանրապետության հետ։ Կա խաղապահ զորախումբ, որը շփման գծով պետք է տեղակայվի, այսինքն նա շփման գծ կա, Լեռնային Ղարաբաղ կա, կա ժողովուրդը, շփման գծ կա։ Չի ասում Հայաստանին ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջությունը Լեռնային Ղարաբաղը դրա մեջ, չէ՞։ Եվ ասում է, որ ամբողջ տարածաշրջանը պետք է ապա շրջափակվի։ Եվ նաև օրինակ Աղդամի շրջանը վերադարձնում է Լեռնային Ղարաբաղը ոչ թե մենք, այսինքն ըստ էս թղթի մենք զորքերը հանում ենք երկու տեղից՝ Լաչինի Միջանցքից ու Քելբաջարից, եւ տրամաբանորեն կարծում եմ այսպես է, ինչի՞, որովհետեւ դա Հայաստանին կապող խողովակներն են։ Եվ քանի որ Քելբաջարը փակվելու է, այդտեղ զորքի կարիք չկա Հայաստանի համար, մնալու է Լաչինը, այդտեղ ռուսները կանգնեցին։ Տրամաբանություն հասկանում ես, չէ՞։ Այսինքն այն մնացած 5 շրջանները, որ մենք օկուպացրել ենք, հոսք չկա։ Այս թուղթը հայկական կողմը post-factum նաև, պետք է ասեմ, գոնե այն պահերին, որ ես աշխատել եմ, մենք շատ ենք կարևորել եւ այս թղթի վրա միշտ հողումներ են արվել։ Եվ նաեւ տեսեք, դատարանի որոշման մեջ դա հայկական կողմն է առաջարկել, որ դատարանը հողում արա այս թղթի վրա եւ այս թղթով արձանագրվել։ Հիմա պարոն Փաշոյան կամ Կարպիշ ջան, ոնց ուզում ես դիտարկի։ Այս թուղթը հայկական կողմը ասում այն գույություն չունի։ Եվ քանի որ այն մնացած կետերը չի իրականացվել, այս թուղթը գույություն չունի։ Ես որպես իրավաբան ասում եմ, որ որպեսի այն գույություն չունենա, մենք պետք է ստորագրությունը հետ կանչենք։ Ես դա համար քննադատվել է։ Իրավական ճանապարհով պետք է դենոնս ասնենք։ Ինչ որ մարդիկ ասել են, սա մեր վերջի իրադատարի թուղթն է, որ դենոնս ասնենք, պատերազմ սկսվի։ Լևոն Զուրաբյանը, Սուրեն Սուրենյանը։ Ստատուս քվո է։ Այո, բայց ես ուզում եմ ասեմ, որ խոսքը գնում է Լեռնային Ղարաբաղի, նայ։ Հայտարվում է ամբողջական հրադադարի բոլոր ռազմական գործողությունների ավարտի մասին, խոսքը գնում է Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտու։ Բայց ամեն դեպքում լավ, ասենք թե կարող է իրանք ճիշտ են, բայց իրաբանորեն եմ ասում, հիմա այս թղթի երկու տարբերակ կա։ Կամ ասել պետք է կատարվի բոլոր կետերը, կամ եթե չի կատարվել, մենք ստորագրություն չունենք, այստեղ դրած հետ ենք։ Համարական ներողություն, ես էլ մի բան ասեմ։ Իհարկե չի կարելի ամբողջ պատասխանատվությունը բարձրել միայն Հայաստանի, Հայաստանի իշխանությունների վրա։ Ես այդ կողմնակիցը չեմ, բայց ես նաև չեմ ուզում, եթե խոսում ենք ճշմարտությունների մասին, ապա դիկավորվենք միանշանակ պրո հայկական եւ ասենք Հայաստանը միշտ ճիշտ է, դա չի կարելի ասել։ Ես այն ունեմ այն համոզմունքը, կամ իմ դիտարկումները ինձ բերել են այն համոզմանը, որ ինչպես Հայաստանը, այնպես էլ Ադրբեջանը նպաստել են, որ այս թուղթը իր բովանդակությամբ փոշիանա։ Ինչպես։ Եվ Հայաստանը այստեղ լուրջ դերակատարություն ունի։ Հայաստան չի իրագործել կամ փորձել է չիրագործել նոյեմբերին հայտարարության 9-րդ կետը,
Դա դրա շուրջ ստեղծելով պրոպագանդիստական անհավանական մի հատ շերտ, իբրև թե դա վնասում է մեր ինքնիշխանությանը, դա մեր անկախությանը, անկախության համար է սպառնալիք, այդ ռուսները ուզում են, չգիտեմ, Զանգեզուրը օտարեն, այսինքն այդ մթնոլորտը թունավորել են, ու այդ նոյեմբերի 9-րդ կետի դրվագով անթատ խնդիր են առաջացրել, որ նաև իմ համոզմամբ այդ 9-րդ կետը ամենակարևոր դրվագներից մեկն է հայտարարության տեքստի։ Այսինքն ասում ես, որ պետք է մենք միջանց գտայինք, բայց այստեղ գրված է ճանապարհ անխնջող, խոչընդոտ։ Դե մենք կասենք ճանապարհ, ադրբեջանը թող ասել միջանց, հասկանալի ամեն մեկս էլ խնդիր ունենք աշխատելու մեր հասարակությունների հետ, բայց կլներ ոչ ճանապարհ, ոչ միջանց, ռուսները կվերահսկեն։ Հիմա ի՞նչ ա լինում Երևանում ապրող ինքնիշխանության, չգիտեմ, ջատագովների հետ, եթե իրանական սահմանը վերահսկում են ռուսները, ի՞նչ ա լինում։ Չգիտեմ, կոֆեն քաղցրանում է։ Չենք պնդում են, որ պետքա դուրս գան ռուսները, հայերանական սահմանից, հայ-թուրքական սահմանից, ռազմաբազան պետքա դուրս գա, Զարտոցից պետքա դուրս գան։ Մի պա վերանանք նրանից, որ մենք ատում ենք ռուսներին։ Հայաստանի Հանրապետությունը չունի ռեսուրս ապահովելու։ Նրանք ասում են, որ արևմուտքը կօգնի, կգանք կկանգնեն։ Միայն չխոսանք, թուրքական արձակում չի սպասվում։ Մենք դուք ասում եք չի սպասվում, թե ասում եք չխոսանք, որ չի սպասվում։ Չէ, ասում եմ հիմա թուրքական հարձակման հնարավորությունը դնենք մի կողմ, մեր պետությունը իր ռեսուրսներով իստմա չի կարող վերահսկել terrorizmi մարտարավերները, իսլամիստների հնարավոր մուտ գործելու մարտարավերները, թմրադեղերի վերած տրանզիտի մարտարավերները չի կարող վերահսկել։ Ախար մենք էս վերջերս տեսանք ներքին հանդում, եսին որտեղ մարդ չկա, որ հերթափոխ լինի, զինվորները դիրքերից իջնեն։ ԵԿՄ-ն է։ 70 տարեկան մարդ է։ Այսինքն պետք չի գնալ այդպես ծարահեղ մոտեցումներով, երկիրը քաոսի վերածել։ Լավ, գանգ նոյեմբերին շեղվում ենք թեմայից։ Հիմա նոյեմբերի 9-ի պարագայում ոնց որ Լավրովի պարագա, Լավրովի պլանի պարագայում էր։ Էլի ունենք մի հատ թուղթ, որը ըստ քեզ, եթե կատարեինք կամ կատարում ենք բանկերներ, ես ուզում եմ ես ինչ ասեմ։ Հիմա թուղթը չկա։ Որպես նախկին պաշտոնյայում ասում են, ոնց եմ նայում։ Ոչ թե թուղթը չկա, չի գործում, Լեռնային Ղարաբաղ չկա, Լաչին միջանց չկա, ժողովուրդը փախստական է դարձել, տները, չգիտեմ, գravel են ադրբեջանցիները, ես ի՞նչ են անում, շենքերը քանդում են, գերեզմանները քանդում են, հուշարձանները քանդում են։ Եվ այս համատեքստում գիտես ինչ եմ ուզում ասեմ, որ այստեղ էլ ոնց որ մենք հասել ենք կոնսենսուսի, որ կոնսենսուս կար, որ ոչ մեկ ոչ մի բան չանի, որ ժողովուրդը դառնա փախստական։ Ռուսները ոչ մի բան չանեն, արևմուտքը ուղղակի լացի մեզ համար դատապարտի բան, բայց ուզում եմ այստեղ մի հատ ուրիշ բան ավելացնեմ ես հերշվենի, որտես էլի օբյեկտիվ եմ ուզում մտնենք, բան չանենք, պոպուլյար թեմաների մեջ չընկնենք, որտեղ մենք հիմա ոչ պոպուլյար բան ենք քննարկում միջերես։ Նայ Ադրբեջանը ասում է 9-րդ կետը պետք է կատարեք, չեք կատարել, չէ՞։ Այն դեպքում որ հիմա այս թուղթը վիճակում է։ Օրինակ ես որ լինեի։ Եմ մենք մեր հարցման մեջ միշտ խոսում ենք այնպես, որ ինչ որ մենք ոնց կանեինք, չէ՞։ Մենք օրինակ արդեն այս նոր խելքով կանեինք Լավրովի պլանը։ Բագեցինք չկա այդ պլանը ունենք։ Այս թուղթը ոնց կանեինք։ Օրինակ ես մտածում եմ, որ մենք հիմա պետք է ասեինք, որ Ժորժ ջան, առաջինից մինչև 8-րդ կետերը կատարեք։ Օրինակ բարձր չէ, որ էլ նույն ռեժիմը Լեռնային Ղարաբաղում բացառված է լինի։ Կատարեք այդ ռեժիմը, վերադարձրեք ինչ որ կա, մենք հետ ճանապարհի հարցեր ուզենք։ Բայց այդ մինչև 8-րդ ու իրանք չէին կատարելու ու էլի մնալու էր այս հարցը այդպես։ Եթե կկատարեին, ուրեմն մենք է պետք է կատարեինք։ Բայց հիմա դրա դեմ մենք նարատիվ չենք դնում, ասում ենք, այս թուղթը չկա։ Մենք բոլորը, Թուրքիան ասում է թուղթը կա, Ռուսաստանն ասում է թուղթը կա, Ադրբեջանն ասում է թուղթը կա, մենք ասում ենք թուղթը չկա, այսինքն արհավիր կա գալիս, այն կինոյի պես որ ասում է Don't look up, վերը մինայի մետեորիտը գալիս է, խփի երկրագունդը պայթացնի, որ ուղղակի վերը մինայի դու։ Հիմա սա կարող է դառնալ այդպիսի մետեորիտ, որը գա խփի ու վստահաբանանի, մենք ասում ենք ինքը չկա։ Ես մի բան ասեմ։ Դասեք, մենք ասում ենք չկա, բայց ախր հստակ տեսնում ենք, որ Ռուսաստանի ու Ադրբեջանի համար կա։ Ու անթադ այդ միտումը էս Թուրքիաները անթադ։ Հա, վերջին տարիներին անթադ նկատում եմ, որ Հայաստանը այսօր նեղացկոտություն է փորձում դրսևորել ու ուզում է չմասնակցի Ռուսաստանի ու Ադրբեջանի հավաքներին։ Բայց այդպես չի լինում։ Դու իրանց թողում ես երկուսով իրար հետ, դու գնում ես գինեմ որտեղ, ընդ էսի ինչեր եմ որոշվում, այդ որոշածը գալու է քեզ խփի։ Դե անձարցավորման ժամանակ քննարկեցին դուք։ Օրինակ արեմտյան հարթակներում չեն ասում, որ ես ճանապարհը տվեք։ Կամ ասում են, նայեք, արեմտյան հարթակներում կա նման հայտարարություններ, վերջերս էլ նաև
Տոյվո Կլարը Անկարայում հայտարարեց, որ Թուրքիային հրավիրում են, այսինքն արեմուտք նստեյության, ասում է, այս թուղթը դե չկա Ղարաբաղ, բան, լավ, շատ վատ ստացվեց, դա տրագեդիա էր, բան, այդ փաստականի համար միշտ փող տանք ձեզ, թող ապրեն, բայց այդ ճանապարհի բանի մնացած հարցերով մենք հրավիրում ենք Թուրքիային մոդերացիա անել, այսինքն արեմուտքը, ասում է, ռուսները թող չանեն, թուրքերը անեն, հիմա եթե ընտրություն լինի, ասես այ մենք ատում ենք ռուսներին, չէ, թուրքերի հետ կապված ինչ զգացմունքներ ունենք, մենք օքեյ ենք, որ թուրքերը գան եւ լինեն մեր նկատմամբ մոդերատոր այս տարածաշրջանում։ Ես ցտում եմ արդեն որոշ շրջանակների համար, հա, մեկը մեր արտաքին քաղաքականության առանձնահատկություններից մեկը, գիտեք, որն է վերջին տարիներին, մենք սիրում ենք հայտարարություն տարածենք, այսինքն մենք ու թվում է ու մեր թքած ունենք նրա վրա, թե դա ինչ ընկալում ունեցավ, ուրիշները ինչ տեսակետ ունեն, հա, հայտարարություն տարածեցինք, հա, մենք սենց ենք մտածում, շատ դեպքերում ես ասում եմ, հայտարարություն չենք տարածում, պետքա տարածենք, քննադատենք, դե լիմի ասում ես հայտարարություն ենք տարածել, քննադատ, դիվանագիտ Արցախում է չենք երբ որ քանդվում են, մենք որևէ հայտարարություն չենք տարածում, դիվանագիտությունը նաև մենակ հայտարարություն տարածելը չի, դա պետքա աշխատել կողմերի, ուրիշի մոտեցումը մոտեցնես քո մոտեցմանը եւ քո մոտեցումը մոտեցնես, որ կարնակ իրար հետ խոսակ, հիմա խաղաղության խաշբերուկ որ մենք հայտարարել ենք որպես ծրագիր, ի պատասխան ես կետի իմպլեմենտացիայի չգիտեմ ինչի, արդյոք դա մեր մոտեցման ներկայացում չի եւ տարաժան երկրները չպետք է գան եւ համակերպվեն դրա հետ եւ մենք դառնանք խաղաղության խաշմերուկ ու մեզանից չուզենան միջանցք, դա կլինի հարթայնանում ես թե չէ, չէ, դա կլինի հարցը շատ ռոմանտիկ եզրափակում, բայց այդպես չի լինելու խաղաղության խաշմերուկը, այսինքն դու չես դատապարտված ախաղության խաշմերուկը պարմարուկ այն անիրագործելի է դու կարծես պարմարուկ նախարարը մենակ ռուսաստանի պահը չի հիմա անտատ իրանը լա չէ ինչ որ բարի կամքի ինչ որ մի ոպե իրանը ամբողջ տոտալ դեմա որ որ լինի այս հարցը լուծվի 9-րդ բայց ինչի համար ինչի համար որովհետև իրան ձեռնոտա որ իրա տարածքով գնա ճիշտ ես ասում բայց այսինքն ոնց էվա որ այս պարագայում ուզում ես իրանի դիրքորոշումը հաշվի չառնես բայց այն հարցերում ուզում ես հաշվի առնես, օրինակ Հայաստանի արևմտյան ինտեգրումին Իրանը դեմա, դի հաշվի առնենք ըստ քեզ։ Պարմարական Իրանը էս հարցով ինքը հայա մեջ չի, իր շահն է առաջ մղում։ Այո, չեմ ասում հայա մետը։ Եվ ախր այդտեղ մեր մամուլում էր, որ Իրանի համար կարմիր գիծես ունիքը, մենք Իրանը թույլ չի տա մեր երկիրը գրավեն, մարի սամաչում է։ Պարմարական խաղաղության մամուլի նյութեր են այս։ Խաղաղության խաշմերուկը իրականում փակուղի է, տասնամյակներ շարունակ Հայաստանի Հանրապետությունը ապրել է բլոկադայի պայմաններում, բոլոր տարածաշրջանային կարևոր ճանապարհները հաղթանակած են, գիտենք են բլոկադայի մեջ, հիմա ինչի համար են բլոկադայի, բայց հա բոլոր ճանապարհները, գազամողները Հայաստանի շրջանցում են, մի ճանապարհ էլ կա, որ էլի այնքան ապաշնոր ու չտես ու ագահ գտնվեց, ինքը ճանապարհն մարդավարի չսարքեցինք, հյուսիս հարավի մասին է խոսքը, հիմա ախր Օվերչուկը, չիտենք Ռուսաստանի փոխվարչապետին, ինքը ասում էր, դե թվում է Հայաստանը նորից մնա բլոկադայի պայմաններում, հարց չկա, ինչի ենք դեմոնիզացնում, միգուցե այդքան է վատបាន չի դա, կամ չեմ ասում լավ բան է։ Վստահաբար Հայաստանը տարածքային կորուստ չի ունենալու, մեռան 4 կողմից հայտարարելով, որ սուվերենության հարցերը պահվելու է, բայց ախար մյուս կողմից դա մենք չենք վերահսկում, մենք համանապարհ չենք դնում, մենք մաքսային կետ չունենք, չա, որ բովանդակության իմաստով կարելի է հասնել կոմպրոմիսի, պարոն Մարուկյան, հանուն ամբողջի պահպանման պետքա նաև գնալ կոմպրոմիսների, այսինքն այդ ինչ հանշանակում է, այդ ինքնիշխանության, այդ կեղծ աստվածությունը, դրա չգինեմ ֆետիշացումը, ինքնիշխան պետք է լինես այնքան, ինչքան կարաս, ինչքան խելքդ հերիքում է, ինչքան ուժերություններ, ինչքան ուժդ պատում է, ինչքան քո ռեսուրսները, այլոց թե ինքնիշխան գորալով, չգիտեմ, միլիոնավոր մարդկանց կյանքը կասկածի տակ դնես։ Ըստ քեզ, եթե մենք հիմա ասենք կա նոյեմբերինի թուղթը, չնայած մեր ասելով չէ, իրանք ասում են կա, եւ մենք կատարում ենք դրա 9-րդ կետը, այնպես ինչպես որ չեմ ասում Ադրբեջանն ասում, լավ, ինչպես որ ռուսներն ուզում են, որ իրանք կանգնեն, մենք Լեռնային Ղարաբաղը, Լաչինի միջանցքը հետ կստանանք, հայի յեդի խելքով եմ ասում, իմ եթե հետ չենք ստանա, ինչի՞ պիտի կատարենք, եթե իմ ցանկությունն է կարծում, չէ, ես ասում եմ դու քո վերլուծությունն ես, մենք ասում ենք խաղաղության խաշբերուկը չի լինելու, իմ համոզմամբ, ինչքան որ ես եմ տեսնում, Արցախը անդառնալի է կորոսվել, բայց ինչի՞ համար պետք է մենք այս 9-րդ կետը կատարենք, դա պետք է կատարենք, եթե ունենք Լաչինի միջանցք, օրինակ լոգիկա, տրամաչում կարող ես, գիտեք ինչի, ժողովուրդ կանտեղ ապրող, բայց հիմա ինչի պետք, ասեմ ինչի, որտեվ էլի մենք չենք նկատում տարածաշրջանային փոխհարաբերությունների տրանսֆորմացիան, այ ադրբեջանական հարաբերությունները տեղափոխվել են այլ ռելսերի վրա, այլևս չկա
հայ-ադրբեջանական հարաբերություններում Ղարաբաղի հարց, արդեն կա Հայաստան-Ադրբեջան հարց եւ այդ միջանցքի հարցը արդեն դիտարկվում է։ Այսինքն Հայաստանի հարցն է հիմա քննարկվում։ Ղարաբաղն իրան գուցել են իրանց ուզածով, հիմա Հայաստանի տրանսֆորմացվել է հարցը, ուրիշ տեսք է ստացել։ Դե եթե այդպես է, եթե այդպես է, ուրիշ քես հարց տամ։ Կարող է ինչ որ մի պահի հետ նայելով էլի ասենք, որ դե պետի նորդ կետը պետի կատարենք, էլի Հելենային ինչպես պատերազմ եղավ սրա պատճառով, եկան գրավեցին ոչ թե ճանապարհ, այլ մի հատ մարս, որտեվ հավատացին մարս կամ իրեք մարս, որտեվ հավատացին, որ Շարլ Միշելի հայտարարության մեջ գրված է, որ սուվերենությամբ կլինի եւ մենք ձեզ կապահովենք։ Հավատացին, որ Շարլ Միշելը իսկապես այն մարդն է, որը կարող է ձեռնոցնել Էրդողանին, Պուտինին եւ Ալիևին։ Բայց մենք նաև չհասկացանք ամենայն հարգանքով, ես Եվրամիության, Եվրոպական արժեքների ջատակով ամենևին էլ Շարլ Միշելին առանձին վերցրած, ասես որ չես ասում։ Չեմ ասում, դա դեմոնիզացնենք, իհարկե չէ, Հայաստանի կարևոր ուղղությունը պետք է նաև դեպի Եվրոպան լինի, մենք Եվրոպական երկիր ենք, բայց ախ Շարլ Միշելը բյուրոկրատ է, ինքը ինչ կարող է անել, ով է ինքը։ Լավա չես ասում Ստալինի պես, որ ասում են Ռոմի Պապը ասելա, չգիտեմ ինչ ասում, Ռոմի Պապը քանի դիվիզիա ունի։ Դե, ասես Շարլ Միշելը քանի դիվիզիա ունի։ Քանի դիվիզիա ունի։ Չունի դիվիզիաներ Շարլ Միշելը։ Լավ, այսինքն կարող ենք արդեն գրել, որ բա որ հանկարծ սա էլ մի հատ այդ ծերի պլանա, որ post-factum նայենք, ասենք շատ լավներ, ոնց որ հիմա այս կետերին նայենք, ասենք, բայց էս ի՞նչ լավ է։ Չեն ասում ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ասում են կա Լեռնային Ղարաբաղ, կա շփման գիծ, մարդիկ ապրում են, Լաչինի միջանցք կա, որը միջանցք կա, մեքենայի մեջ չեն մտնում ադրբեջանցիք ստուգում, ինչ որ ռուս խաղապահը բեռնախցիկը բացում ես, նայում ես, այդ անձնագիրը նայում ու գնում ես, ես այդպես անցել եմ էլ երկու տարի, բայց հիմա հետ նայենք, ասենք, որ ես ինչ արհավիրք բերեցինք, այսինքն այդ սպասվող բանկա նման ըստ քեզ, ըստ քո վերլուծության, որ էլի հայ ժողովուրդը իր ասի, բայց որ հիմա ենք հետ նայում, երի միգուցե կարող է լավ էր, որ անեինք, հա, հիմա չդեմոնիզացնեինք, չգիտեմ, այ թուղթը առաջին օրից դեմոնիզացրել ենք, հիմա կարա այս լոգիկայով հիմա շատ մարդիկ ասեն, դե խիկ անկլավների հանձնմանը դեմ, բայց չէ, այտենց պետք չի մյուս արարողությունից ընկնել, մյուս արարողությունը ախր դրամարա նախատեսված, իրավական հիմք չկա, դրամար է նախատեսված, պետությունը, պետական ինստիտուտները, արտգործ նախարարությունը, պաշտպանության նախարարությունը, որ այս ամենը չէ վելուցեն, հիմա նայենք էլի Թուրքիային, Թուրքիա ամենակայացած երկու ինստիտուտները, որոնք են բանակը եւ արտաքին գործերի նախարարությունը, որտեղ չգիտեմ Հայաստանը ուսումնասիրող մի քանի բաժիններ կան պրոֆեսիոնալ, նույնը վստահ եմ Ադրբեջանը, մենք ասենք ինչ գիտեմ Facebook-յան փորձագետների ուղեղով ինչ որ հիմա YouTube-ն ենք գործենք ուզում անել, ասենք չգիտեմ, օրինակ մարդիկ կան, որ YouTube-ի լայվեր ունեն, ասենք 100,000 50,000 դիտումներով եւ ամեն օր 100,000 մարդ նայում է կամ ավել, եւ նրանք անդադար պնդում են, որ օրինակ պետք է դածից մեկը ես քանի օր մի հատ տեսան տեկա, որ ինքը պնդում է, որ Թուրքիան ցեղասպանություն չի արել, այսինքն թաներ ակչամը, չգիտեմ, թուրք հասարակության այլ էլիտայի ներկայացիչներ հետապնդվում են եւ ստիպված Թուրքիայում չեն ապրում, որովհետեւ գիտականորեն ապացուցել են, որ իրանք ցեղասպանությունը նաեւ ներողություն են խնդրել հայազգից, հայ մարդը ու եթերա մտել ու ասում է Թուրքիան ցեղասպանություն չի արել, հայերն են մեղավորը, որ ցեղասպանվել են, ու ռուսներն են կազմակերպել դա, նաև էլ ասում ռուսների վրա տանի, որովհետև ուզում է ռուսական բազան թուրքականով կարող է առողջություն այդ մարդկանց թող բուժվեն, շուտապույտ ապակինվեն, եթե հնարավոր է, ասածս ի՞նչն է, պարոն Փաշոյան ջան, ասածս նա, որ հիմա մի հատ process-ի մեջ ենք, օրինակ շատ տեսանյութեր կա, որ ես դիտում եմ, ես նայում եմ, որ այս մարդը Ադրբեջանի նարատիվներն է քարոզում, ինչ նկատի ունեմ, որ ես գիտեմ ինչ ա ուզում Ադրբեջանը, չէ, այդ մարդը այդ նարատիվը քարոզում է, ասում է սա ուզում է Եվրոմիությունը, Եվրոմիությունը խաբար չի դրանից, դու էլ ուզում ես Եվրոմիություն, չէ, ահա լուծումը, այ դու դա սա անում ես եւ դա կլինի, նույն ձեւի քարոզում ա, որ այսա դու ուզում ես, չէ, Ամերիկայի հետ լավ հարաբերություններ ունենանք, չեմ Ամերիկան աջակցի մեր տնտեսության մեջ, ներդրումներ անի, ես դա միշտ եմ այդ ուղությամբ աշխատել, ես ասում եմ Ամերիկան ա ուզում ա սա, կամ չեմ Ջո Բայդենի ուղերձի մեջ նա նկատի ուներ, պետք է ասում ես կան հայ մարդիկ, ովքեր իրանց վերագրում են, որ իրանք կան Ջո Բայդենի ուղերձի որպես վերլուծություն ներկայացնեն, որտեղ նա ոչ թե ասել է, այլ նա նկատի ուներ,
Պատկերացնում ես ուր են գնում։ Լավ, հիմա այդ մարդուն, ժողովուրդը նայում է։ Այդ մարդուն, որոնք իրենց վերցնում են։ Որտեղ այդ մարդիկ են դեմոնիզացնում կամ հերոսացնում, այս ուզում ասեմ, այս հանրային տրամադրությունը։ Դա հակագիտական, հակաբարոյական, անբարոյական ռոպագանդիստներ են, հարցը չի, բայց եթե թող մի հատ հարցի պատասխանեն, Բայդենը ինչի՞ մա Նիկոլ Փաշինյանին բան այդտեղ չի դնում, գոնե հետո հերախոսով խոսա կամ զանգի, չկա, չէ՞։ Ուզում ես ասես, որ մենք այսքան տարի արևմտյան մեր գործակցության արդյունքում մի հատ օվալ կաբինետում ԱՄՆ նախագահի ընդունելություն չենք ունեցել։ Մենակ Տեր Պետրոսյանը եւ Քոչարյանը, Տեր Պետրոսյանը փառահեղ։ Դե դու որ ոնց ասացի, ասի ես դեվոնական եմ, բայց դա կապչունի փաստ է, թե ոնց են ընդունել ինստիտուցիոնալ կարդացա Սեր Սարգսյանի հետ ուղակի նկարվել են։ Եպե, մենք Միացյալ Նահանգների հետ հիմա ունենք ռազմավարական երկխոսություն, որը մեկնարկել է։ Դե Բայդենը թող մի հատ նկատի Նիկոլ Փաշինյանին, չի նկատում, Զելենսկին ամբողջովին լպստում են, չէ՞, ճիշտ է։ Եվ այդ այդ տեսանկյունից ուզում եմ մի բան ասել։ Զելենսկից հետո ռուսներին հայոց առաջնորդն է։ Կարպիս գիտես ինչի վրա զարմացա, որ այսքան տարի համագործակցության այդ բանկա խորը շփումներ կան Միացյալ Նահանգների հետ, 48 ժամվա մեջ Նավալնիի կնոջը Բայդենը ընդունեց, հանդիպեց, բայց այ հիմա նոր եմ մտածում, էլի նոր պրիզմաով նայում եմ, այսինքն Նավալնիի կնոջը ընդունեց, բայց Հայաստանը այդ ընդունելությունը չի ստանում, այսքան երկար մեր աշխատանքներ մի մոտենում ենք ավարտին, մի փաստը ես ասեմ ու ավարտենք, նորից հիշենք Շարլ Միշելին, որը բոլորովին վերջերս շնորհավորել էր Ադրբեջանի նախագահին ընտրվելու արդիվ եւ ծաղրել էր Վլադիմիր Պուտինին, որ առանց մրցակիցների հաղթել էր, բայց եւ Պուտինը եւ Պուտինը եւ Ալիևի ընտրությունները նույնն են, ընտրություններ չեն, չկան, գոյություն չունեն երկու տեղում ընտրություն։ Սա արդեն ամեն ինչ շատ բանի մասին է խոսում։ Մի խոսքով, ավարտենք, դեռևս վստահաբար այս թեմաներին կվերադառնանք նոր փաստերով, նոր շեշտադրումներով։ Շատ լավ, ես կարծում եմ մեր առաքելությունը այստեղ, իմանայի, մենք ասում ենք ոչ պոպուլյար բան, ասում ենք Լավրովի պլանը մենք հիմա որներ կրենք իրականացնենք։ Միջանցքի մասով տարբերվող մոտեցումներ ենք ներկայացնում։ Միջանցքի, որ Ադրբեջանն է ասում միջանցք, որտեղ ինչպես դու նկատեցի, այստեղ մի միջանցք կա, դա լաչի միջանցք։ Մենք վերջնական պնդումներ չենք անում, մենք ուղղակի առաջարկում ենք չլինել խելագար, մտածել։ Այս ավելի լավ ձագեք, ասենք չլինել խելագար ու մտածել, թե ինչ կարող է մեզ սպասել։ Կա վատմանա, մենք էլ դեմ կլինենք, բայց առնվազն մտածեք, մի պրոպագանդա։ Մտածեք նոր դեմ եղեք։ Մի խոսքով։ Մտածեք նոր դեմ եղեք։ Այո։ Շնորհակալ եմ, ես ուզում եմ կոչ անել բոլորին, որ ովքեր որ դիտում են, փոխանցեն իրենց ընկերներին, հարազատներին, օրինակ նույնպես դիտեն, հարցեր գրեք մեզ, թեմաներ առաջարկեք, որ մենք այդ թեմաներով քննարկում կազմակերպենք, եւ ինչպես տեսակ մենք փաստերն ենք դնում սեղանի վրա, հետո ասում ենք, թե այդ փաստերը ինչպես կարող են զարգանալ, հետո ասում ենք, թե մենք ըստ էության որը կանեինք մեծ հաշվով։ Շնորհակալ եմ, աստված բոլորիս պահապան, լավ մնացեք։